Խոսելով բովանդակության մասին, նաև այսպես կոչված հեռուստաբանավեճի. Հեռուստաբանավեճին մասնակցում էին իհարկե նաև առողջ քաղաքական գործիչներ, եզակի. Անունները չտամ, բոլորը հասկանում եք ու մասին էր խոսքը. Սակայն ընդհանուր տպավորությունը հեռուստաբանավեճից հետևյալն էր. Դա անբարոյականության մերկապար էր, ստրիպտիզ, և շողոքորթության շքահանդես. Նիկոլ Փաշինյանը և իր գրպանային դաշնակիցները, որոնք ամբողջ քարոշության ընթացքում հենց այդպես էին իրենց պահում, անցել են պարզապես բացահայտ պասերով խաղի. Ոնց կարելի է լուրջ վերաբերել այն քաղաքական թիմերին, որոնք փոխանակ խոսեն սեփական վարկանիշների ու ծրագրերի մասին, անընդ մեջ խոսում են այն մասին, որ վիժվածք ունի 60%. 60% չգիտեմ որտեղ ինքը ունի, գուցե Ադրբեջանում, Հայաստանում նա դեռ որոշակի տոկոսներ, բայց այդ տոկոսները այլևս իրեն հաղթանակ չեն բերելու. Բովանդակային տեսակետից ուզում եմ 3 թեզի անդրադառնալ. Տականքը խոսում էր 3 այն մասին, որ ոնց ճանաչեի Արցախի Հանրապետությունը, չէ որ դա պատերազմ կբերեր, ու այսքան երկար ականջավոր չորքոտանու տեղ դնել սեփական ժողովրդին, ես չգիտեմ ուրիշ, այդպիսի անբարոյական մարդ ես այլևս չգիտեմ, պատմություն գիտեմ, քաղաքական գործիչներին համաշխարհային գիտեմ, դրա նմանին չգիտեմ, որտեղ խնդիրը չէր վերաբերվում պատերազմից առաջ Արցախի Հանրապետության ճանաչմանը, դրա մասին երբեք ընդդիմությունը չի բարձրաձայնել, բայց ընդդիմությունը մշտապես բարձրաձայնել է, որ 44 օրվա պատերազմի ընթացքում կար առնվազն երկու լեգիտիմ միջազգային հանրության աչքերում արդարացված առիթ և հնարավորություն ճանաչելու Արցախի Հանրապետությունը։ Նորից կրկնեմ, Արցախի Հանրապետությունը պիտի ճանաչվեր 44 օրվա ընթացքում, ոչ թե պատերազմից առաջ, և այս ամբարո մանիպուլացիան, որ նա երեք փաթաթում էր մեր միամիտ որոշում կնդիրների ականջներին, պարզապես պետք է հիմա մերկացնել ու հերձել։ Խոսքը գնում է պատերազմի ընթացքում Արցախի ճանաչման բաց թողնված հնարավորության մասին։ Ձեզ կհետաքրքրի, որոնք են այդ երկու հնարավորությունները, խնդրեմ։ Առաջին հնարավորությունը հոկտեմբերի 10, հիշեցնեմ, Ռուսաստանի Դաշնության միջամտությամբ ստորագրվեց հումանիտար զինադադար, առաջի հումանիտար զինադադարներ, և բնական էր, որ Հայաստանը պետք է հարգի իր ռազմավարական դաշնակցի միջնորդական ջանքերը, և մինչև հոկտեմբերի 10-ը պետք չէր ճանաչել Արցախի Հանրապետությունը, բայց հոկտեմբերի 10-ի հումանիտար զինադադարը տևեց երևիթե մի քանի ժամ ընդամենը, բոլորս լավ հիշում են, որ Ադրբեջանը խախտեց այն, և տվեց Հայաստանի իշխանություններին, եթե Հայաստանի իշխանություն մենար ոչ թե մեխի գլուխ, հնարավորություն ճանաչելու Արցախի Հանրապետությունը, դա շատ պարզ էր արվում էր հետևյալ կերպ. Հարգելի Վլադիմիր Վլադիմիրովիչ, ես հարգեցի քո երկրի միջնորդական ջանքերը, շատ շնորհակալ եմ դրա համար, բայց դու տեսնում ես, որ Ադրբեջանը դա չարեց, և ես չունեմ այլ ելք, քան երկու շաբաթից ավել տևող պատերազմի արդյունքում փոխել իմ քաղաքական դիրքորոշումը և ճանաչում եմ Արցախի Հանրապետությունը, շնորհակալ եմ միջնորդության համար, ես հարգում եմ, իրանք չեն հարգում բոլոր պրետենզիաները նրանց։ Եվ այս մեխանիզմը, որ աշխատող էր, վկայում է Ռուսաստանի բարձրաստիճան պաշտոնյաների պարբերական կշտամբանքը պատերազմից հետո, որ անգամ Հայաստանը չի ճանաչել Արցախի Հանրապետությունը, քանի անգամ է դրա մասին ասել և Պուտինը, և Լավրովը, հենց անենց են ասում, իրենք էլ են չէ զարմացած, որ ունենալով այսպիսի առիթ, Հայաստանի Հանրապետության ոչ բարով ղեկավարությունը այդ առիթը պարզապես մանրադրամի վերածեց և նվիրեց թուրքերին։